առանցապես եթե մենք այսպես մի ուրախություն ունենք որ մի քանի օրում պետք է մեր եկերեցին մի քանի հոգով ավելանան Եվ մենք ուրախանում ենք նրանց այդ միասին ես համոզված եմ որ նրանք ոքերը պետք է մկրտվեն նրանց մեջ կա այդ ուրախությունը բայց դա միայն իրանց ուրախությունը չէ այլ մեր ուրախությունն է եւ մեր գլխավոր նպատակն է որովհետեւ մենք աղոտ կան ենք որ այդ ուրախությունը դիդե կորներ մկրտության հետ է կախված սա չլինի ուղղակի ժամանակավոր ինչ որ մի փոքր ժամանակավոր ուրախություն սա լինի այն ուրախությունը որ մեզանից յուրաքանչյուրը համոզվածն իրան որ այն մարդիկ որոնք որ տիրоչներ հանձնվելու կարողանան իրենց կյանքը ոչ թե ողակի այս մեծ ջուր մտնել ծուցգալով, ապա ցույցել որ իրանք տիրоչներ կարու, հանձնված, այլ իրենց հետագա կյանքով, առանցապես որ մենք տեսնում ենք որ յերիտասադներեն նրանք ուժով լիքն են եւ պետք է եկերեցուն ծառային ու կարողանան այս ամենի ինչի մեջ ճիշտ վիճակի մեջ գտնվել, այսօր փոքր ուզում եմ խոսալ դրա մասին, որպեսզի ամեն մեկս կարողանանք հասկանալ, որ եկեղեցին ոնոր մեր Հիսուս Քրիստոսի մարմինն է։ Շատ կարևոր թե բոլոր հավատացյալների համար եւ բոլոր հավատացյալները պետք է հասկանան, իհարկե գույությունը ունի ջրով մկրտություն, որի միջոցով մենք մարդկանց ընդունում ենք մեր եկեղեցու որպես եկեղեցու անդամ Եվ մտածում եմ որ նրանք արդեն մեր եկեղեցուի անդամ են, բայց կա եւս մեկ մկրտություն, որ նոր ճերևացող է, չի երևում, բայց դա շատ ավելի կարևոր է, քան այն ջրով մկրտությունը, որն որ մենք կատարում ենք։ Իհարկե մենք գիտենք որ ջրով մկրտությունը դա կարևոր բան է, բայց քանի որ ջրով մկրտությունը մկրտությունը մկրտում են մարտիկ, հասարակ մարտիկ Որոնք որ ճիշտ է կարող են պատահի ինչեր հոգեոր բաները են հասել, բայց ինչպես յուրականչյուր մարդ նրանք սրտագետ ոստված չեն, նրանք սրտագետ չեն։ Դրա համար մենք շատ անգամ գիտենք որ այս մագնտության ժամանակ, երբ մենք տեսնում ենք մենք ֆիզիկական աչքերով, այդ մագնտությունից ժամանակ կա եւս ელი կարևոր մագնտություն, որն որ հոգով մագնտություն է կոչվում, սուր հոգով մագնտություն, դա է շատ կարևորը ու դրամա մենք դրամասին խոսալով ուզում եմ այսօր մի քանի օրինակներով ապացուցել որ իրականում ամեն մկրտվող եւ նրանք ոքերով արդեն մկրտվել են ես համոզված եմ որ այս քարոզը պետքական կերնի իր համար նրանք ոքերը պետք է մկրտվեն նույնպես շատ կարեւոր է եւ նրանք ոքերը որ պատրաստվում են մկրտվելու եւ որ ուզում են մկրտվել նույնպես կարեւոր է նայեք ինչի ասում Առաջի Կորինթացոց 12-րդ գլուխ 12-13 համարները։ Первое коричне фильм 12 глава 12-13 стихи։ Կանտում եմ ուշադրի դսեցեք։ Ինչպես եր մարմինը 1 է եւ անդամները շատ ունի եւ մեկ մարմին բոր անդամները շատ լինելով մարմինը 1 է, այնպես էլ Քրիստոսը։ Նույն ձեւի ինչպես որ ֆիզիկական մարմինը այնպես էլ Քրիստոսը, ասենք են եկեղեցին, ոնոր Քրիստոսի մարմինն նա եկոչում։ Նայեք 13-րդ համարիչը ասում, որ եթե մենք էլ ամենքս մեկ հոգով մկրտվեցանք, մեկ մարմին դնելու, թե հрьяներ, թե հույներ, թե цаրաներ, թե ազատներ, ամենքս մեկ հոգից խմեցինք։ Գիտեք Գոյություն ունի նույնիսկ ասում երկու տեսակի մկրտություն։ Մեկը տեսանելի է, որն որ մենք եթե դերը ամեն ինչ խաղացնով ելնի 5 շաբթվա մեջ կտեսնանք այդ եւս միանգամ այդ գործողությունը եւ գոյություն ունի եւս մի մկրտություն, որն որ մարդը ֆիզիկապես ֆիզիկական աճերով չտեսնում եւ այդ մկրտությունը շատ ավելի կարեւոր է, քան այն ինչեր որ ջրով մկրտություն է ոչինչ, որովհետեւ գիտեք նույնիսկ ասում, եթե բայց մենք մկրտում ենք Մարդկանց մենք ունենք վստահություն մարդկանց կողմից որ երբ որ հարց հարցազրույցում ենք մարդիկ իրենց սրտերը բացում են ասում են որ այո մենք եկել ենք որ պիսի տիրոջը հանձնում ենք եւ ուզում ենք որ պիսի տիրոջը դիմասին ցայլենք եւ մենք ոչ մի հիմք չունենք չհավատալու այդ մարդկանց Воно коро воրոշել են իրաց կյանքը հազրել տիրոջը, բայց ցավոք սատին մենք տեսնում ենք որ լինում են այնպիսի դեպքեր, երբ որ մարդիկ այդ վկայությունից հետո ապրում են ինչ որ մի ժամանակ, մենք ինչ-որ օրինակներ կբերենք եւ ըստի վերջով հեռանում են եկեղեցուց։ Ու մենք տեսնում ենք որ մենք ինքնես վստահելով այդ մատկանց խոսքին, բայց չլինելով սրտագետ աստված, տեսնում ենք որ այդ մատկանց Կարծես թե ճիշտ չենք մկարդել, որ եթե այդ մարդիկ վերջի վերջով թողել հերացել են եկեղեցուց, բայց մենք գիտենք, որ այդ այս ջրում մկրտության հետ լ, լինում է նաև մեկ ուրիշ ձևի մկրտություն, որն էլ կոչվում է Սուրբ Հոգու մկրտությունը։ Երբ որ Սուրբ Հոգին վերցնում է մարդուն եւ տեղավորում է Հիսուս Քրիստոսի մարմնի մեջ, այսինքն եկեղեցու մեջ։ Այդ դա ամենաճիշտ մկրտությունն է, որն որ կատարում է հո մարտու հետ միասին եւ եթե ես որպես ծառայող չգիտեմ մարտու ծիրտը ու ես կարող ես եմ սխալվեմ ու ցավոք շատին եղել խալներ, եղեծ եղեծ է սխալներ այդպեսի մեր եկեղեցու կյանքի մեջ բավականին եղել է այդպեսի սխալներ а բայց մենք բոլորս համաձայն ենք որ սուրբոգին չի կարող սխալվել նա երբ որոշումա որ այո որոշում տեսնումա մարտու հավատքը նախ եւ առաջ ես ուզում եմ իհեցնել մեր մկրտողներին մեկը չկա այսօր բայց մենք հինգ շաբթյөр էլի մի մի անգամ խոսան է խոսանք դրա մասին որ պիտի ամեն մեկս կարողանա մտածելու բան ունենա։ Երբ որ մենք գալիս ենք աստծո մոտ եւ վերոմենք մեր հավատքը աստծո մոտ ու ցույց են տալի մեր հավատքը, մենք պետք է գիտենանք որ Աստված մարդ չի։ Նա գիտե մարդու սիրտը եւ նա նրան, նրան չի կարելի ոչ խաբել, ոչ նրան ինչպես Ժողովրդական խոսքը աչքին թոս փճել ոչ մի բան հնարավոր չի Աստված ամեն ինչ գիտեր եւ երբ որ ես գալիս եմ աստուծոդ ու ասում եմ ո՛վ Աստված ես ուզում եմ դառնալ Հիսուս Քրիստոսի մառնուի մասը Աստված նայում է իմ սիրտը եւ իմ սրտից ելած նա հետո այդ գործողությունը հետո նա ինձ ի՞նչ է փոխում է Հիսուս Քրիստոսի մառնուի մեջ եւ ես դառնում եմ իրականում Հիսուս Քրիստոսի մառնուի մասը Եթե իմ հավատքը ճիշտ չի, չի դուք գիտեք որ մենք հենց մի քանի շաբաթ առաջ փոստացինք մկրտության դրտապաճարների համա մասին որ կան կա սխալ դրտապաճաններ եւ որ մարդը գալիս է Եկեղեցի եւ ուզում է եկեղեցու եկ անդամ դառնալ իր ֆիզիկական կարիքները բավարարելու համար, հիվանդությունը, փողի պակասությունը կամ թե ընտանիքի մեջ անխաղաղությունը, եւ որ մալթա գարուսի այդ այս բանի համար հիշում եք մենք խոսացինք որ շատ մարդիկ կարող են հուսահատության մեջ ընկնել։ Միայն այս բանի համար իրենք սпасում են մի բանի, բայց իրենք ճիշտ դրտապատճարով չեն մտեկած։ Եվ միակ դրտապատճարը որ նոր մարդու համար կողովություն ունիսա վերջի վերջում այն վիճակն է որ նոր մարդը գալիս է հավատքով խոնարհությամ հասկանալով որ ինքը ոչինչ բան չի ու ինքը միゃ կարող է Հիսուս Քրիստոսի միջոցով փրկություն ստանալ գալիս է խոնարհությամ մտածելով որ ինքը Ա, ոչ մի հնարավորություն չունի ուրիշ միջացով փրկվելու միայն և միայն Հիսուս Քրիստոսի անմիջոցով գալիս է խնդրում է Աստվածանից ասում աստված է Տեր ես գիտեմ որ ես ոչինչ եմ ես ուզում եմ որ դու ինձի ողնես որ ես կարողանամ քո եկեղեցու մեջ մտնելով այն տապանի մեջ մտնելով կարողանամ փրկություն ստանալ այն փրկությունը որ նոր մենք բոլորս փափագուն ենք այսօր եւ մենք բոլորս լավ գիտենք սիրելի քույր եղբայրներ որ երբ որ մարդը գալիս է մկրտվելու Ա, ամեն մարդը գալիս է իր կյանքով, իր անձի անձի կյանքով։ Տարբեր մարդիկ են տարբեր կյանքեր ունեցող, ոմանք կան, որ շատ bad կյանքից են գալիս։ Էնքան ցանոթներ կա մեր, մեր մեջ, երևի դուք էլ շատերին ճանաչում ծան, եք, որոնք որ Իրենց անցյալ կյանքի մեջ է, բավականին սխալ կյանքով են ա, ա, ապրել։ Ես օրինակ ցանոթներ ունեմ, ու ոչ միայն ուղակի շարքային ավատացիաններ, միջիվ անգամ հոյվներ կան, որոնք որ անցյալն բավականին սխալ կյանքով են ապրել։ Ոմանք թմրամոլ են եղել, նարկոման, ոմանք ալկոգոլիկներ են եղել, ոմանք հանցագործներ են եղել, հանցագործային կյանքով են ապրել, եւ նրանք եկել են, են աշու մոտը եւ փոխվել են այսօր մենք այդ մարդկան ճանաչում ճան ենք որ ոչ միայն իրանք սուղակի եկեղեցու անդամներ այլ նաեւ հովական ծառայություն են կատարում եւ եկեղեցիները են առաջնորդում եւ բավականին երկար ժամանակ իրանք ճիշտ կյանքով են ապրում մենք մտածում ենք այո այդպիսի մարդիկ փոխվելու կարիք ունեն որովհետեւ մարդը երբոր անց վիճակի մեջ է գտնվում նա պետք է փոխվի բայց կան մարդիկ որոնք որ գալիս են այս կյանքի մեջ ու իրանք մինչև եկեղեցու անձամ դառնալը նրանք ունեցել են ճիշտ բարոյական կյանք։ Ուまんք եկեղեցու մեջ են մեծացել, ո՞նգ, ոմանք իրենց եկեղեցու դուրս են ելել, բայց բարոյական ճի, ճիշտ կյանքով ապրելով ամեն ձևով ցկտել են որպեսի ճիշտ եղնել եւ շատ անգամ այդպիսի մտածում են՝ Ա, արդյոք փոխվելու կարիք ունեմ թե՞ չէ ես։ Արդյոք ես ել ունեմ այնպիսի կարիք ինչ-որ այն Արգագոլիկները, նարկամանները ու հանցագործները որոնք որ գալես են եկեղեցում, այո, բոլորս են ունենք։ Մենք մի օրինակ ունենք այսօր մեր մկրտողներին, որոնցից 2-ը եկեղեցուց մեծացած երեխեք են։ Նրանք ապրել ենes կյանքի մեջ եւ են հիշում են դրանց, երբ նրանք դեր նորածնուն դեր եկել են, են այստեղ, վերցին նրանց այստեղ, մենք նրանց վրա աղոթք արեցինք, հետո մենք մեր աչկերով տեսանք, թե ինչպես նրանք եկեղեցուց մեծացան։ Կիերակ նույն դպրությունն ամոզված է մեր նրանք միշտ աստուխ խոսքի մեջ էին եւ սովորում են աստուխ խոսքից եւ երրորդ անձնավորությունը որն որ վերջի վերջով մեծա մեծ, մեծ, մեծ հասակ վիճակում եկավ նրանց մեջ ինչ տարբերություն կա նրանք կա դա տարբերություն թե չէ մի, մի քանիսը երկուսը եկեղեցում մեծացած են մեկը աշխարհին ոչ մի տարբերություն չկա ինչպես մեկը այնպես էլ յուս մասը կարիք ունեն քրիստոսին Եվ եթե որևէ մեկը մտածում է որ այ եթե ես եկեղեցում եմ մեծացե կամ ճիշտ բարական կյանքում եմ ապրում այս կյանքի մեջ ու ես կարծես թե ավտոմատորեն պետք է դառնամ եկեղեցու անդամ այդպիսի բան գոյություն ունի Պողոս Սարաքյանը իր թղթերը հրոմեացուց թղթի մեջ ես հիշեցնում եմ մի շատ կարևոր բան, ընդդրում եմ ուրախ դրս եծեք հրոմեացուց երրորդ գլուխ տաս 10, 102 համարները շատ հայտնի համարներ են եւ մենք պետք է սա անպայման համոզված գիտենան Ռիմլի ամ 3 գлава 10-12 ստիխի։ Ինչպես որ գրված է թե արդար չկա, megenel չկա, չկա իմացող, չկա աստուծո խնդրող, ամենքը խոտորեցան, միասին ամպիտան եղան, չկա բարություն անող, միջև մեկն էլ չկա։ Դեսեք, աստուծո խոսքը մեզ հիշեցնում է նախ եմ առաջ որ արդար չկա, մեկն էլ չկա։ Դու ինչ-որսի անցյալուն կյանք ես ունեցել, ինչ-որսի դու ձգտել ես աստուծ հետ քայլելու ամեն մարդ կարիք ունի Հիսուս Քրիստոսին։ Միայն մեկ, մեկ անձնանորություն ոNonnull ապրում է այս կյանքի մեջ ու արդար է։ Նրա արդարությունն ենք, արդարության կարիք ունենք մենք։ Ինչքան են մենք մեր վրա մեծ կարծիքներ ունենք։ Մենք պետք է գիտենանք որ մեր արդարությունը կեղտոտ լաթինի նման է։ Եմ մեր արթարությունով մենք երբեք երկինք չեն կարող ժանգել դրա համար յուրական ճուրմարտ ինչպեսի անցյալը ունեցել է ինչպեսի ինչպես էլ ապրել են նա բոլորը պետք է հասկանան մենք երկինք չեն գմտնի մեր գործերով մեր արթարությունով երկինք չեն գմտնի իբր մենք գարես ենք Հիսուս Քրիստոսի մոտ բոլորը հավասար են Դուրջիչ ապրելés թե հանցագործ կյանքով ես ապրե թե ալկագոլիկ ես եղե թե թմրամոլես ես եղե, բոլորը հավասար են, բոլորը կարիք ունեն քրիստոսին։ Խնդրում եմ ուշադրի դսեցեք Գաղատացոց 3-րդ գլխի 28-րդ համարում ինչպես է փոգոս Արաքյալը մեզ ներկայացնում այս կարևոր գաղափարը, որ նույնիսկ յորականքը քանչերը պետք է իշի։ Գալատոս 3-րդ գլուխ 28-րդ ստիխ։ Դսեք ինչի ասում այլ ոչ հрьяակ ոչ հույնկ ոչ ծարակ ի եւ ոչ ազատ ոչ արուկ ոչ եկ որովհետեւ դուք ամենքդ մեկ եք քրիստոս Հիսուս քրիստոսում այսինքն երբ որ մենք գալիս ենք Հիսուս քրիստոսի հիսուս հիսուս մոտ Ա, դու տղամարդ ես, կին ես, հрья ես, եսիմ, հեթանոս ես կամ որևէ այլ ուրիշ ազգի ներկայացուցիչ Կապ չունի դու կարիք ունես Քրիստոսին եւ դու կարիք ունես ապաշխարելու դու կարիք ունես Քրիստոսի մեջ մտնելուը պատում է իր ինքնակենսագրության են մեջ ավտոբիոգրաֆի ասում եմ այս հետեւյալ խոսքերը ասում եմ ես 17-17 տարեկան եմ ծնվել եմ Երեցների ընտանիքի մեջ իր паպն էլ ու իր հայրն էլ եկեղեցու 30-երնն է Ու ինքը այդ տարեհի մեջ արդեն անցելով 17-18 տարեկան հասակում մկրտված լինելով, ընտրում եմ ուշադիր լսեցեք, ինքը կասկածում էր իր փրկության իր իր համար։ Ասում ա, ես է՝ ես տանջվում եմ, չեի հասկանում ինչի, ինչի ես ունենալով Եկեղեցական կեղեցու անդամ եմ, իմ հայրս, իմ պապս, երեցներ են, որոնց ես փոքր ժամանակից դաստիարակվել եմ նրանցով, ու ես այսօր եկեղեցում ծառայում եմ, բայց ինչի՞ չեմ զգում այդ այդ համոզմունքը, որ ես ոչ միայն եկեղեցու անդամ եմ, այլ նաև բարգված մարդ եմ։ Եվ դա ի՞նչն է ամենակարևորը, որն որ ամեն մարդ կարող, կարող է երկյանքի մեջ ունենալ։ Այդ մարտը պատում է, որ ասում եմ, մի անգամ երբ որ ես եկեղեցի ե գնում կիրակի օրը, ասում եմ, մի այսպիսի դեպք պատահայց, երբ որ շատ ուժեղ փոթորիկ եղավ, ձուն եկավ, ու ասում եմ, ես չկարողացա առաջ գնալ, բայց ինքս մեջ փապակար եկեղեցի գնալու, ու ասում եմ, ճանա պարին մի փոկր եկեղեցի կա, ես իմ մեր եկեղեցիները գնում, ասում եմ, այդ փոկր եկեղեցիկայից ուժը, ուժը պետք է մտնեի այդ եկեղեցու մեջ գոնե այնտեղ կարողանայի ծառայությունը անցկացնել։ Ու ասում են այդ բանի ժամանակ մի հասարակ անհայտ քարոզիչ որոնք դուս էր եկե ու լավ չեր խոսում միջև անգամ, ասում են՝ նայեց ինձի, տեսեք, աստված ո՞նց է սիրում մարդկանց, որ մարդիկ մարդիկ որոնք որ փափագում են աստուհ հետ միասին լինելու, բայց ինչ որ մի փոքր կասկածներ ունեն, ասում են՝ նայեց ու ինձի ու ասեց՝ դու կարիք ունես քրիստոսին հնարելու։ Դու կարիք ունես որպեսզի քրիստոսը քեզ վերցնի եւ դնի երկրացյալ մեջ։ Գիտեք այդ մարդը այդ սպերժենը որնոր պատում է դուք ասում եմ ես ասում եմ իմ մեջ զգացի մի այսպիսի շարժ ասում եմ ու ես զգացի որ իրականում ես կարիք ունեմ նայելու Քրիստոսին մենք հիշում եք խոսացինք դրա մասին որ մենք կարիք ունենք բոլորս Քրիստոսին նայելու Եբոր մենք դաթարում ենք նայել Քրիստոսին, Քրիստ մեր կյանքը մենք սկսում ենք նայել մեր շույջը գտնվող մարդկանց, մենք ինքներիս, մեզինքնեasing նայում, եւ ամենացավալի վիճակը գիտեք ինա որ, ինա որ չնայելով Քրիստոսին մենք շատ վատ վիճակի մեջ ենք ընկնում։ Եվ այդ մարդը, ասում եմ դրանից հետո ես ասում եմ զգացիի մեջի մի այսպիսի շարժ, ուժեղ շարժ, ու ես հետո وهե তো հետակայում այնքան մեծ գործեր կատարել ճիշտ է ինքը շատ երկար կյանք չապրեց բայց նրա պատմությունը շատ ուժեղ է ու նրա գրքերը ինչերոր գրել նա քարոզները այն ժամանակ մեծ ազդեցություններ տալի մատկան։ Համարյա 10-15000 մարդ էր ամեն կիրակի օր իր ծառայության ժամանակ։ Դուք պատկերացրեք ինչքան կարևորություն կա որբիսի ինքը Սուրբ Հոգին մարտուն տեղափոխի յեկեղեցու մեջ դնի եւ յեկեղեցու մեջ ու յեկեղեցում կարողանա ունենալ այդ մարտը սուր հոգու միջոցով եւս մի պատմություն եմ ոժով պատմել ես արդեն մեր կյանքի մեջ է աղել սաբատլոյը եւ որ առաջին անգամ մենք մակերտություն ենք անցկացնում մոտաբես 12 հոկի մարտ են մկրտում մա այնտեղ մի հատ կիներ աչքի ընկնում հանկած ամեն անգամ երբ որ մենք գնում ենք այնտեղ միջև մկրտությունը ինքը ակտիվ բաներ կանացից մեկներ ոնոր ամեն ձևով ձգտում էր եկեղեցում ամեն ինչ անելու եւ շուշու երբ որ գալիս էր մոտս ᱥեն ձերքերը շփվում են ասում են համլը մի մի հոգի ունեմ ասում է եւ պետք է մկրտում եմ ես գիտեք ինչքան մեծ ուրախություն էի տեսնում ես մարտ այս կնոջի մեջ ինքը ան տարիքով կիներ, բայց այնքան ցանկություն ունեն իր մեջ մկրտվելու, ասում այս իսկական հավատալիさは է, որ մարդու մեջ կային բան որ ասում է՝ մի հոգի ունեմ, եւ պետք է գա ժամանակ որ ես մկրտվեմ։ Անցավ ժամանակ, Աստված ամեն ինչ դասավորեց, մկրտությունը եցավ, ինչ որ ժամանակ անցավ, հետո իմացանք որ այդ կինը երկեղեցի չի գալիս։ Մտածեցինք գնանք, գնացինք հետը խոսացինք դոսեկա որ ինչ որ մի բանից negացել է իրան այն բանիտեղ չեն դնում ինչի բանիտեղ պետք է դնի ես իր այդ խոսը մենք իր այդ խոսացինք ծառայողներով գնացին գտել խոսացինք ինքը ասեց այո ես սխալվում ճիշտ չի վիճակս ես կգամ եկեցի բայց այն դստացվեց որ այդ կինը վերջի վերջով սաբատլոից գնաց ուրիշ տեղ հիմի այսօր թեատրից ծառայոմա գտնվում եւ բավականին երկար ժամանակ նա ոչ մի լուր չկան այս վերջինը զանգ տվեց նրան եւ հետը խոսացի Ու ինքը ասում է Համլետ ասում է ես ո՞նց եմ փոշվանալ որ եկեղեցուց գնացել եմ։ Նայեք հետագրկիր բան մարդը որի մեջ փափակքար որ եկեղեցում մկրտվելու ու ես համոզված եմ որ ինքը ոչ մի ֆիզիկական спаսումներ ճուներով այ եկեղեցու մկրտվելուց հետո կարող է պատահի ինչ որ մեծ փողեր գտնի կամ ինչ-որ մի բան։ Այդ ձեւի բան չկար իր ամեջը։ Ինքը ուզում էր որըսի եկեղեցու անդամ լիներ, բայց քանի որ Աստված չվերցրեց այդ կնոջը չդրեց եկեղեցու մեջը, ինքը ինչ որ փոքր ժամանակից հետո այդ մեծ փապակից հետո գայտակըվեց փոքր բանի համա։ Իրան բանիտեղ, այն բանիտեղ չդրեցին, ինչի ինչի տեղ որ ինքը ուզում էր դնել, ու ինքը հեռացավ եկեղեցու Բայց դես եկ Աստված ոնց է գործում Մարդկանց հետ, ինչքան է, ինչ է սիրուն Մարտոն որ վերջի վերջով այդ կնոջ սրտի մեջ դրեց, որ ինքը սխալ է արել, որ եկեղեցուց գնացել է։ Ու ինքը ինձ ասել է, ասեց, որ ասում է ես եթե մի քիչ եղանակները լվանա, ես կգամ ձեր եկեղեցում եւ կպատնեմ ամեն ինչ, ինչ որ Աստված ինձ արեց։ Ես Չեմ ոզուն որpiece, որովհետեւս մեկը, մեկին աստված ինչ որ ուրիշ ձևի վերադարձնի եկեղեցում։ Ամեն մեկս պետք է գիտենան, որ համոզված լինեն, որ այսօր, եթե ես եկեղեցու անդամ եմ կոչվում, ես այն ցուցակի մեջ գրված եկեղեցու անդամ չեմ, այլ իրական Քրիստոսի մարմնին մասն եմ։ Եվ դա Շատ է, գիդեք, որ, որպեսի, ես շատ կարևոր է գիտեք որ որpիսի ամեն մեկս գիտենanak որ եթե իրականում ես Քրիստոսի մառնուի մաս են ինձ ոչ մի բան Քրիստոսից հեռացնել չի կարող։ Ին Պողոս Սարակյան ասում է, ինչ կարող է ինձ հեռացնել Քրիստոսից։ Լայնությունը, խորությունը, մարտիկ, ես իմ ուրիշ ոչինչ չի կարող ինձ Քրիստոսից հեռացնել։ Քանի որ մարտը, երբ որ Քրիստոսի անդամ է դառնում, Քրիստոսի մարմնի անդամ է դառնում, ինչպես այ այն зерկս, որը որպեսի ես այս зерկս հերացնեմ, պետք է կտրեմ, զորով պետք է կտրեմ ու գցեմ անկում։ Այնպես էլ յուրականջուր մարտ, եթե ինքը այ եսի մի արն որպես եկեղեցու անդամ, եթե ես ինքս որոշեցի եկեղեցու ցերանալ, սա ուրիշ բան է։ Եթե ինձ զորով ինչ որ միտեղ դուս կսացին, դա ուրիշ բան է։ Մեզանից յորականջերը պետք է գիտենան որ մեր կամքով մենք եկեղեցուց գնալու իրավունք ունենք Ես շատ եմ ասել ու եկ ասեմ երբ որ որևէ մեկը մեկից նեղանում է ինչ որ մեկը սխալ բան ասես, թե քոս ես արեցի սխալ բան, որ պես եկեղեցու երետ ու դու դուք ինքդ պատճառով եկեղեցից գնում ես դու բացահայտորեն ըկայում եք որ ես եկեղեցին ոչ թե քրիստոսին նայելին նա Մեզանից յորականջերը պետք է գիտենան որ Եկ երեցուս գնալով միակ ճարը պիտի Քրիստոսը ըղլի Քրիստոսը սխալվեց, դրա համար ես գնացի Բայց քանի որ Քրիստոսը սխալվել չի կարող եւ մենք դառնում ենք նրա մասը, մառնի մասը կապչում ենք ու մենք հնարավոր չի փոկել, եթե մենք ինքներս չփոկվենք չգրանք, ապա մենք պետք է գիտենանք մի կարևոր բան, միայն մահը պետք է մենք հերացնի Քրիստոսից։ Ըներություն, եկ երեցուս։ Եթե որ մենք մահանալով կգնանք երկինք եւ այնտեղ բնական է արդեն եկեղեցու կարիքը չենք չենք ունենա։ Այս երկու կարևոր վկայությունը ինչ որ եղավ այս կյանքից, բայց ուզում եմ մի վկայությունը տալ Աստվածաշնչից, մեր Պողոս եղբոր կյանքից, երբ ինքը օրերից մի որ Ֆիլիպեացոց եկեղեցուն վկայություն տվեց իր անցյալ կյանքի մասին ու իր ներկա կյանքի մասին, եւ մենք պետք է հասկանանք նորից այս մասում։ Ինչ արժանավորությունն ունեցել ես քո անցյալ կյանքի մեջ՝ դու Քրիստոսի Կարիքը ունես։ Դու անպայման պետք է հասկանաս որ դու Քրիստոսի կարիքը ունենալով պետք է ամեն ամ մարդկանց նման գաս Քրիստոսի մոտ որպես ոչինչ ունեցող մեկը գաս Քրիստոսի մոտ ու ասես՝ ես քո ու կարիքը ունեմ։ Ես ուզում եմ որպեսզի դու ինձ լցնես քեզանով ու ես կարողանամ այս կյանքի մեջ ճիշտ Ա, ապրել է կյանքի մեջ։ Ֆիլիպեցոց 3-րդ գլուխ 4-ից 6-ը։ Գիտեք, ես շատ եմ կարծած, ես դուք դուք այդ միածին այստեղից, բայց ես ավելի շատ կարոս լսեցի, որտեղ որ ինձ ավելի ճարս պատարավ այս գաղապարները, թե փոց արակելը նայելով իր անցյալը, ինչպես է ներկայանում հետագայում մենք կարծենք, թե ինչպես ինքը հասկացավ, որ իր անձially բոլոր արժանավորությունները ոչինչ է եւ ինքը իրականում կարիք ունի Քրիստոսին։ Ֆիլիպեցոց 3-րդ գլուխ 4-6 համարները։ Խնդրում եմ ուշադիր լսեցեք։ Ֆիլիպի 3-րդ գлава 4-6 стихи։ Թեւ ես վստահություն ունիմ մառնի կողմաներ։ Եթե մի ուրիշը կարծի որ մառնով վստահ լինի, ավելի եւս ես ութ օրվա թրպատված Իսրայելի ազգիցը Բենյամինի ցեղիցը Եբրայեցի եբրայեցիներիցը օրենքի կողմանե փարիսեցի ջերմերանգությամ կողմանե հալածող է եկեցավ օրենքի արդարությանը մտիկ տալով աննարատի Գիտե՞ք, որ կարդում ենք այս գաղափարները հետաքրքիր է։ Նորից իմ ասում՝ շատ անգամ իբր մենք ինչ-որ մի բանկ քարտում ենք, հետո քարոզներ են գրում, մի քիչ բացում է ավելի գաղափարները։ Փողի սավակելը հիշեցնելով իր անցյալը, ինքը ոչ մի տեղ ոչի բան չհապազանցրած չասած։ Իրականում այդպես է, մենք մի քանի խոսքով կխոսանք դրա մասին, որովհետև մենք կարողանանք համոզված լինենք, որ իրականում ինքը ժամանակին բավականին երանդուն հավատացյալ է եղել։ Եվ որ մենք տեսնում ենք այստեղ նախ եւ առաջ, ինչքան է զահմանալու լինի հрьяաների համար ե, մի այսպեսի կարևոր թիվ կա, որներ մենք ենք մի մի անգամ տա օգտագործում 7-ը թիվը, որ դուք գիտեք դա, դա կատարելության թիվն է։ Ու այստեղ 7-ը տեսակի բարերարներ կա, որներ Փողոսարակյանը իր կյանքի մեջ ներկայացնում է ուտ մի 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 հատ խոսանք դրա մասին ու կտեսնանք թե դե ինչքանով ինքը առաջա դինված էր։ Խնդրում եմ ուշադրի լսեցեք, իր հոգեվոր կյանքի մեջ ու ինչքանով ինքը համոզված էր, ինքը լավ վիճակի մեջ է գտնվում ու կարիք չունի փոխվելու։ Նախ եւ առաջ, առաջինը 8 օրվա թրփատված։ Գիտեք դուք, դու գիտեք որ Թող պատությունը եկավ Աբราհամից եւ այն ժամանակ երբ Աբราհամը նոր-նոր սկսել էր Աստուծոյդ միասին քայլելու եւ դուս էր եկե ուր քաղաքիցը Աստված այդ ճանապարհի վրա նրան հետեւյալ պատվիրան կտավեց Ծննդոց 17-րդ գլուխ 10-12 համարները BTS 17-րդ գлава 10-12 стихи Ես եք ինչի ասում։ Սա է իմ ուխտը, որ պիտի պահեք իմ եւ ձեր մեշտեղը եւ քեզանից հետո քո սերունդի մեշտեղը։ Ձեր ամեն առուն թրպատվի։ Ուրեմն, հրպատվեցեք ձեր անթրպատության մարմնիցը եւ սա ուխտ ուխտի նշան կլինի իմ ու ձեր մեջը եւ թրպատվի ձեր ամեն ազգերուն ամեն 8 օրական առուն, անդոցին եւ արծաթով առնվածը։ Ամեն օտարից որ քո սերունդիցը չ է 8 օրվա թրպատված։ Գիտեք, Փողոսարակյալը ուներ բարձանք, որովհետև այն ժամանակ հрьяներ կային, որոնք որ 8 օրվա թրպատված չէին։ Օրինակի համար դուք գիտեք Տիմոթեոսի Տիմոթեոս մի անձնավորություն կար, ու, որի Փողոսարակյալի գործակիցներ ու դուք հիշում եք, որ այդ Տիմոթեոսը ուներ հույն հայր եւ հрья մայր։ Բայց Չնայած որ ինքը հрьяական ազգի արյուներ հոսում իր ամեջ, ինքը թլպատված չէ, եւ նրան թլպատեց ինքը Պողոսը, երբ որ նա համարյա 20 տարեկան էր։ Ոչ մի այննալ շատերը կային, որոնք որ հрьяային կամ խարը ամուսնության մեջ էին գտնում ծնողները, եւ շատերը թլպատված են հետագայում են թլպատվում։ Պողոս հավաքելուներ բարձանք սիրելիք ու երغبներ։ Նա ասում է, ես 8 օրվա թլպատվացի։ Այսինքն ես ինձևի մարդ եմ որնոր ըստ Աբราհամի ուղտի ես վերջի վերջով Աբราհամին նման ծրպատություն ունեմ։ Երկրորդ կարևոր բանը, ինչ որ այնտեղ կկրված է, իսրայելի իսրայելացի։ Հետագրկիրը գիտեք, հрьяներ կային, որոնք որ իհարկե նրանք հել էին իսրայելացի, բայց ողոսալակելը ուներ մի առավելություն։ Նրա ցնողները որոշյալին փոքր ժամանակից որովհետեւ ինքը իսرائیլի օրենքի համամատ ապրի եւ դրա համար իրանք ապրում են Տարսում, գիտեք, Տարսը Տարսից էր դր, Պողոսարակելը, բայց իրանք դր… ուղարկեցին Երուսաղեմ, երբ որ ինքը դեր 70-ը դեր, որովհետեւ ինքը Գամագիոսի մոտ սուրի Աստուծոսքը եւ կարողանա ավելի լավ գիտենան Աստուծոսքը Ու պատկերացեք որ ինքը իինչքան բարձր անկուներով եթե հրեաները ինչ որ մի բան գիտեն ինքը գամաղեոսի մոտ գամալեի նրա մոտ ոդկերի մոտ ինչպես աստուխոս կգրում է նրա ոդկերի մոտ ինքը ապրել է ու նայեք ինչի ասում երկրորդ կորինթաց 11-րդ գլխի 21 22 համարները Первое Коринфянам 11-րդ գլուխ Մենք կարդում ենք ըստ ծմերո по два старые стихи Աբրահամի ዘվակ եմ։ Ներեցուն մի քիչ առաջ։ Անարքանքի համար եմ ասում։ Իբրտեմ մենք տկար էինք։ Ինչ բանով որ մեկը համաձակե բարձենալ, ամմտություն եմ ասում, ես ել եմ համաձակում։ Եբրայացի եմ, ես ել։ Իսրայելացի եմ, ես ել։ Աբրահամի զավակ եմ, ես ել։ Գիտեք, երբ ասս խոսքը մենք հիշեցնում է որ այսպիսի մարտիկ ինչքան པարծանք ունեն իրականում Պողոս Սարակյանը բավականին երանդուն անձնավորություն էր ոնոր լավ գիտեր աստուխոսքը եւ հինուհիը լավ գիտեր օրենքը լավ գիտեր եւ ինքը եթե པարծանք ուներ ինքը շատ մեծ նշանակություն էր տալի այդ բանի վրա երրորդ կարեւոր բանը ոնոր այստեղ մենք Բենյամինի ցեղիցը գիտեք այն ժամանակ երբ որ հрьяները արդեն շատ շատ ժամանակեր անց է այդ բաներից հետո խառնաշփոտ վիճակի մեջ են գտնվում շատ մարդիկ չգիտեն ով ում ծեղից է Պողոս Արաքյան ենքան ենքան ուրشادիր է այդ բանի մեջ է, որ ինքը պարտեն ու ինքը ուներ մի պարտանք նախ եւ առաջ երկու կարեւոր պարտանքը բենյամինի ծեղը այն երկու ծեղներ երբ որոնք որ չհերացան Դու գիտեք չէ Սողոմոնի տղայ Ռոմովարմի ժամանակ հրեաները երկու մասի բաժանեցին երկու ցեղը մնաց 10 ցեղը հերացան ընկրապաշտ Երովբամի հետևից ու Պողոս ավակելը parçան կուներ ասում է Բենյամինի ցեղը ն այն ցեղն էր որնոր մնաց չհերացավ աստրացանից եւ երկրորդ կարեւոր բանը դուք հիշում եք ով էր Բենյամինը ն ո՞վ է Հակոբի տղեն էր, որոնոր Ռակելից էր ծնված։ Իրաց իրենի Սիրելի քին Ռակելից։ Եվ մենք մոլորած լավ գիտենք, որ ինչքանով Հակոբը սիրում էր իր փոքր տղային, այդ պատմությունը լավ գիտենք, եւ Պողոս Ռակելը բավականին partener ուներ, որ ինքը այդ ցեղի ներկայացուցիչն էր։ Երորդ կարևոր, չորրդ կարևոր բանը՝ Եբրայեցի, եբրայեցիներից Շատ կարևոր է գիտեք որովհետեւս այն ժամանակ հրեաները իրենց մաքուր արեան վրա 우շադրություն են դարձնում։ Կاين հրեաներ, ինչպես օրինակ Տիմոթեոսի օրինակը, երբ որ նա և, հու, հույն հայր ուներ, բայց Պողոս Սավակենն ասում է ու իմ հայրն էլ, իմ մայրն էլ հեբրայցիներ էին, հրեաներ էին։ Որը տեսեք ինչքան մեծ բացանք ունի այդ մարդը ոնոր կարող է այդ բանը ասել։ 5-րդ օրենքի կողմանի Փարիսեցի Գիտեք, մենք բոլորս լավ այսօր մի քիչ հասկանում ենք, որ փարիսեցիները, երբ որ ասում են, դա բացասական, երևույթ է, բայց այն ժամանակ այդպես չէր։ Փարիսեցիները այնքան երանդով մարտիկ էին, որ նրանք այն ժամանակ բավականին հարգանք ունեն մատկացմեջ քանի որ իրանք նախանձավոր են օրենքին եւ նախանձավոր են մոսեսի օրենքին որ հрьяները նրանց հարգում են գիտենալով որ նրանք ամենիջ անում են որ պեսի մոսեսի օրենքը կատարեն ու դուք լավ եք հիշում ֆարիսեացու աղօթքը ես նորեցեմ ասում երբոր ֆարիսեցին աղօթքերանում ոչ մի սխալ բան չի ասում ամենիջ ինքը ասում է այնպես ինչպես որ ինչպես որ ինքը անում էր որ 10-ը է տալիս եւ ուրիշների նման չի ոքերոր հանցանքի մեջ են գտնվում։ Փարիսեցիները ձգտում էին ամեն ձեւով լինել ճիշտ վիճակի մեջ։ է. Եվ 6-րդը երկրից հալածող։ Գիտեք, այն ժամանակ հրեաները բավականին իಷ್ಟե նախանձավոր են օրենքին բայց ոչ բոլորն են որ այսպիսի բաներ էին անում իրենց կյանքի մեջ որ ինչպես փողոս հարակելը ինքը Իրանով վերցնում էր գնում էր քաղանապետների մոտ թուղթ էր վերցնում որ պիսի գնար Քր, քրիստոնյաներին հալածել այսինքն ինքը ապացուցում էր որ ինքը շատ ավելի բարձր դաս է բավականին մեծ քանակությամ հрьяներ եւ վերջում 7-րդը Գիտեք, երբ որ ես ասեմ 7-րդ, համառը կարդում եմ, ես մտածում եմ կարող է Պողոս Արաքելը մի քիչ չափազանցնում է, ասում է օրենքի կողմանից անարատե։ Բայց ես միտեղ եմ ուզում ձեզ համառ կարդալ, որպեսզի դուք ես համառը լսեք, ուրախալի լսեք, որովհետև սա աստու խոսքն է ես իջեցնում։ Ղուկասի առաջի գլուխ 6-րդ համառը։ Լուկա 1-ի գлава 6-ից ցեխ։ Երկուսն են Աստու առաջին արթարեն։ Եվ ጢրոջ բոլոր պատմիրակներում իրավունքներում գնում էին անարատ։ Դա գրքերի ո՞մ մասին է գրված։ Ո՞նց է կարծում։ Այս երկուսը ոքեր էին։ Որ համ ጢրոջ առաջ առաջ արքա էին եւ անարատ էին։ Ղուկասի առաջի գլխի մեջ ո՞նց է կարծում ո՞մ մասին է գրված։ Զաքարե եւ Եղեսապետին ասի։ Զաքարե եւ Եղեսապետին ասի։ Դեսեք Զաքարիան հասարակ քահանայ էր։ եր, Երիսաբեդն էլ քահանայքին, բայց Աստուք խոսքը նրանց ասում էր, երկուսն էլ արթար էին եւ Աստու օրենքի համեմատ անարատ։ Ուրեմն հնարավոր եք, են, լ, հրյակ, է գիտեք որ պիսի այն ժամանակ լիներ հрья, որ նոր ապրել Աստուք խոսքի ներողություն, օրենք Աստու օրենքի համեմատ անարատ։ Հնարավոր է որ ամեն ինչ աներ որ պիսի ամեն ինչ տեղը տեղին աներ։ Ոbusa dakeno su cherkhosu. Ու ինքը ունենալով այս մեծ քանակությամբ արժար វិճակ, այսքան աստու առաջ ճիշտ វិճակ, դեսեք վերջի վերջում ինչպես է մտեկանում Եթե որ ինքը հանդիպես քրիստոսին, Ֆիլիպեցոց 3 գլուխ 7-րդ հատված։ Շատ կարևոր է որպեսզի մեզանից յուրական չորը դրա մասին մտածի։ Ֆիլիպիցը 3-րդ գлава 7-րդ ստիխ բայց ինչ բանոր ինչ շահեր այն vndաս համարեցի քրիստոսի համար գիտեք երբ որ մենք սկսում ենք նայել մեր անցյալը եւ տեսնում ենք մեր անցյալի լավ կողմերը եւ ես համոզված եմ եթե որ եթե որևէ մեկը իր մասին ինչ որ մի հատ վկայություն տա որ ինքը ճիշտ բարոյական կյանքով էր ապրում համոզված եմ որ ես կարող եմ պատասխանել դուք ճիշտ եք ասում Ինչպես ես եմ կարող եմ ինձ մասին վկայություն տալ, որ ես ոչ մի անգամ ոչ ալկոգոլիկ եմ եղել, ոչ ծանրավոլ եմ եղել, ոչ հանցագործ եմ եղել, որևէս մի բան, ամեն ամ ձևով ձգտել եմ ես կյանքի մեջ ճարով եկան ճիշտ ապրելու։ Բայց գիտեք, երբ որ մարդը գալույսը իր արժանավորություններով, սա իր շահն ու։ Եթե ես այսօր բարձնամ ինձ անո Ում շահապետերնի ո՞նց է ցածվում։ Իմ շահանա, որ դուք ինչ տեսնակ ու ինչ բարձրացնեք ձեր աչքերը արած, որ ես բարձրանամ ձեր աչքերը առաջ։ Երբ որ ես գալիս եմ ու աստու մոտ եմ գալիս ու ուզում եմ որպեսի աստուն բարձրացնեմ, բնական է իմ շահը չի, դա աստու շահանա։ Ես աստու շահերից ելած եմ անող, որպեսի նրան փառավորեմ։ Ու Պողոս Սարակել ասում է, այն ինչ որ ես ունեի, ինչի վրա ես հիմնված ե ու ինչով ես բարձնում ե դա իմ շահանա։ Сиընը քուրիեր բալ եթե դու անցյալում ունեցել ես ճիշտ բարոյական կյանք ու դու դեր շարունակում ես քո անց անցյալ կյանքով Բարսելոն դու քո շարունակում ես առաջ տանում ու դու ոչ մի անգամ չես կարողանա ասում հավարորել երբ որ աստված կտեսնա դու ինչ բանով ես գալի նրա մոտ ինքը չի տեղափողի քեզ իր ամառնի մեջ Են ուզում ես մկրտվի, ուզում ես 10 անգամ մկրտվի։ Չի տեղա փոխի երբ է իր ամառն ու մեջը։ Դու պետք է հասկանաս որ այն ինչեր որ դու առաջ ուներ, դա քո շաղնը։ Իս դու հիմա իրաւունք ունես որպես քրիստոնյա գազ քո շաղով։ Դու պետք է Աստծու շաղերը առաջ տանես։ Դսիկ նույն է ասում, բայց ի՞նչ բանոր ի՞նչ շաղ է այն վնաս համարեցի քրիստոսի համար։ Խոնարվելով աստուածառաջ ու հետ կցելով են ամենիջ ինչ որ դու քո կյանքի մեջ ունենանով մոռանալով որ դու ինչ որ մի բան է քեզանից ներկայացնում քարիսես քրիստոսի մոտ ով քրիստոս ովի մասն ո՞վ ես ուզում եմ որ դու ինձ առաջնորդես որովհետև այն ինչը որ ես ունեի դա իմ շահնա ից դա ինձ ոչ մի օգուտ չի բերել Երկրորդ կարևոր բանը որ Պողոսը հակյալի կյանքի մեջ ճեղավում։ Մի բան կա, կողցելով իր շա, նայեք ինչի ասում Ֆիլիպոցոց 3-րդ գլուխ 8-րդ համարը։ Եվ հենց ամեն բանը վնասեմ համարում իմter Հիսուս դեր Քրիստոսի դերազանց գիտության համար, որի պատճառով ամեն բանից զրկվել է եւ ախպեմ համարում, որ Քրիստոսին շահեմ դե դա շատ կարևոր է որովհետև մենք չմտածենք դրա մասին որ այս ինչ որ արժանավորություններ ունեի վերջի վերջում ոթը չի ծամտելու չէ ծախում դրանից ես դրան խո պետք է չզրկվեմ մա մարդիկ պետք է չգիտենան որ ես լավն եմ ոք չգիտենան թող չգիտենան ոչ մի ոչ մի վնաս չես ունենա։ Ու հետո եթե դու հասկանում ես որ այն բանը ինչերոր դու ուներ, լավը ինչեր ուներ, դա քո շահն է, որն որ դա քեզ կարող է վնասել։ Ինչպես Պողոս Հարակյալ, մենք խո կարող ենք դա աղբ համարել։ Ու մենք մի պատճառով, որովհետեւ մենք կարողանանք շահի շահենք Քրիստոսին։ Ո՞վ է Քրիստոսը երբեք մեզ չի ընդունի մեր արժանավորություններով։ Մեր արդարությունով երբեք չի ընդունի Քրիստոսը։ Չնայած ուրիղքան ինչպես նրան լավ կյանք է ունեցել կամ անցալուն դու մեղավոր մարդ ես։ Այ մեր երեխաները, որոնք եկեղեցում մեծացել են, ես համոզված եմ որ իրանք եթե անկեղծ վկայություն տան կարող են ասել, բավականին մեծ քանակությամն ներքեմ գործ։ Չնայած որ եկեցում են մեծացել, չնայած որ աշխարհի չեն եկել, չնայած այդ աշխարհի համն ու ազատը չեն զգացել, այնքանինչ պարոն, օրինակ մենք ենք զգացել, երբ որ մենք անհավատ կյանքով ապրել ենք։ Բայց մի ամույն ժամանակ մեղքը մնում է մեզ։ Եվ սրանից հեռու չես գնա։ Պողոս Արաքյան ասում է, արդար չկա, մեկն էլ չկա։ Եվ մենք, երբ որ գալիս ենք մեր արդարությունով, մտածելով որ ինչ որ մի բանին կարող ենք հասնել, ոչի բանի էլ չենք հասնի։ Աստված ասում է, դենդիր քո արդարությունը։ Так es petchiga. Так es petchiga. Ինչպես մի մարդ որնոր գալիս է ինչ որ մի հատ փեշակ սովորելու։ Ես չգիտեմ ոքեր ինչ են արել, ու գալիս է ինչ որ մի բան գիտե, ու ինքը ամեն դեպքում ուզում է որ պիսի իր գիտեցածը գիտեցածով առաջ գնան, ու են ոնց որ ասում են, բարբետին չի լսում։ Եմպեսեն մենք ենք շատ շատ անգամ բերվում։ Մենք գալիս ենք մեր արդարությունով եւ մենք չենք հասկանում որ մեր արդարությունը ոչ մի կապեք չարժի։ Մենք պետք է մի կողմ դնելով Քրիստոսի արդարությունը առաջ դնենք, որ կարողանանք սովորեն ինչ է նշանակում իսկական արդարություն, որն որ միայն Քրիստոսը նա մի ուներ։ Նայեք վերջում ինչ է ասում Պողոս արաքելը, Ֆիլիպեցոց 3-րդ գլուխ 9-րդ համարը։ Филиппицам третья глава девятый стих։ Դին նրանում գտնուի Եվ ոչ թե իմ արթարությունը ունենան, որ օրենքիցն է, այն այն որ Քրիստոսի հավատքիցն է, այն արթարությունը, որ աստծանից է հավատքով։ Գիտեք, նախ եւ առաջ, տեսեք, փողոս եկակելը ինչ է նշում։ Եմ նրանում գտնվում։ Գիտեք, երբ որ փափակ կամ մարդուն, որ ինքը հասկանում եմ թե ինչքան մեծ պատասխանատվություն է ոչ թե դե ինչքան մեծ մեծ նշանակություն այլ պատասխանատվություն է որ ես դառնում եմ եկեղեցու անդամ ես եկեղեցու մեջ եմ մտնում եւ այնտեղ իմ կյանքը լրիվ փոխվում է ես այլ առաջ ու մարդ ու նման չեմ կարող լինել ես արդեն մեկ ուրիշ կյանքով եմ ապրում որտեղ որ իմ առաջնորդը ոչ թե դե ես, ես ինքս եմ այլ մի անձնավորություն որը որը ինձ համար մերա Եթե այս կարևոր գաղափարը მართը ունի, ինքը ոչ մի անգամ այն եկեղեցու չի հեռանա, որտեղ որ ինքը որոշել է իր կյանքը ապրելու։ Իրենք ուրիշ կարևոր շատ կարևոր է որ պեսի ամեն մեկս հասկանանք որ մենք որ պեսի մենք մտնենք եկեղեցու մեջ, մեր միայն մեր ցանկությունը բավական չի որ, այսես ուզում եմ այստեղ ոչ մի անգամ հարցի առաջանու, բայց ինչի՞ էս ուզում Որսավակալը բացատրում է որ եթե ես ուզում եմ եկեղեցու մտնել ու ես գալիս եմ իմ արթարությունով դա որնոր օրենքից է դա ոչ մի օգուտ չի տամ արդուն բայց եթե ես մտնում եմ եկեղեցի Քրիստոսի արթարությունով որնոր ամբից է որնոր ոչ մի խալչկա բարի բրա այն ժամանակ աստծած ինձ օգտագործում է բայց մի շատ կարևոր բան է ասում այստեղ որ մենք բոլորս այս վերջին տեսեք ինչի ասում հավատքով Հավատք ո՞նոր շատ կարևոր է յուրաքանչյուր մարդու համար։ Հավատք ո՞նոր պետք է լինի Աստվածանից տրված։ Հավատքը ո՞նոր պետք է եղնի կենթանի։ Ինչպե՞ս է հավատքը լես դուն։ Նա ո՞վն արդեն որոշել է Իրանքյանքը հանձնել հանձնել ծիրաչի։ Նա ո՞վ արդեն հանձնված ունի։ Մենք բոլորս այստեղ գտտվողներ ենք։ Ինչպե՞ս է հավատք ունենք մենք։ Ինչպես ենք մենք կարող համոզված գիտենալ, որ մենք այլ այլ չենք շարանակում մեր արդարությունով առաջ գնալ, որ մեր կարևոր գաղ, գաղափարն է, որ մենք ակնենք Քրիստոսի արդարությունը։ Եվ այդ հակած վիճակի մեջ գտնվենք։ Եվ ես չեմ տեղը չեմ ուզում կար탈 համոզվածեմ, որ դուք լավ գիտեք, որ ողոստաբականը մեզ հիշեցնում է մի շատ կարևոր բան։ Ոչ մի անգամ, ոչ մի դեպքում մեր արդարության վրա Քրիստոսի արդարությունը հակնել հնարավոր չի չի կարելի հնարավոր չի չի կարող այդ ձեռնին եթե մենք ունենալով մեր արդարությունը քրիստոսի արդարությունն ենք ակնում որովհետև այն արդարությունը որն որ մենք ունենք տակնա մնում ու ինք կամած կամած տակից կա վերի փողս հալակել են մենք զգուշացնում է ու հիշեցնում է որ մենք նախ եւ առաջ պետք է հանենք այդ մեր արդարությունը որն որ լիքն է ամեն տեսակի կեղտոտությունն ու հանենք պետք է Նոր հետո հակնեն Քրիստոսի արդարությունը, որ կարողանան նրա արդարությունով գնալ։ Ցավող սրտին, նույս એમ ասում, ցավող սրտին շատ մարդիկ չհանելով իրենց արդարությունը հակնում են, կարծում են որ իրենք Քրիստոսի արդարությունը կհակնեն։ Ի՞նչ ստացվի դա։ Քանի որ Աստուծո խոսքը մեզ հիշեցնում է որ դա անկարելի է։ Դրա համար այն Աստվածտող մեզ մոլորի ճոշնի, թող օրշնի մեր մաղկարտողներին որոգը որը որոնց կյանքը որոշել են հասնել Տերոջը որբիսի ամեն մեկը կարողանա հասկանալ որ ինքը չի մտնելու ինքը չի կարող մտնել եթե Քրիստոս չվերցնի չդնի իրամ մարուի մեջ եւ որպիսի ান্তամ բայց որպիսի ান্তամ լինի անպայման պետք է ունենա կենթանի հավատք այն հավատքը որնոր հավանելի աստծուն եւ որնոր աստված տեսնելով կարողանա համսվատրինե այս անձնավորությունը որ որոշել է իր մարմնի անդամը լինել նա ինձ համար պիտանի մարդ կյանի դեր բոլորի սորչնի թող միշտ բարավորվի հիմա եւ հավեցանս ավետինից ամին